Շնորհակալություն։ Ահա նախ պետք է ասենք, որ 2021 թվականը Իրանում բավական բարդ տարի է եղել, եւ ոչ միայն տնտեսության զարգացումների եւ միտումների առումով, այլ նաեւ այն պատճառով, որ քաղաքական զարգացումները այդպեսoverlineնապաստ չեն եղել տնտեսության համար, спаսումների առումով, նախընտրական զարգացումների առումով եւ այլն։ Այնուամենայնիվ պետք է Շեշտենք, որ ի պատիվ massավոր հատվածի ջանքերի այնուամենայնիվ այն ճեղքում տեղի ունեցավ անցյալ տարվա անկումից հետո, տնտեսական անկումից հետո, բայց նույնիսկ ուզում եմ շեշտել այստեղ, որ անկման տարում 2020 թվականին Հայաստանում առանցքային շուգեր ունեցան աճ անկամ արտահանման մեջ դեպի եվրասիական տնտեսական միության անդամ երկրներ։ Սա աննախադեպ բացառիկ երևույթ է։ Եվ գյուղատնտեսությունը, որը եւս այս, բավական, այսպես ստագնացիոն վիճակում է։ Նույնը, կարելի ասել 2021 թվականին բավական ռիսկեր կան, որոնց կարելի է հետո ավելի ուշ անդրադառնալ, բայց եական նշանակություն ունի այստեղ արքելքների վերածումը ներքին արկելքների եւ արտաքին արկելքների ներքին արկելքները դրանք նրանք էին որոնք 2020 թվականին համավարակի պատճառով բնականաբար ամբողջ աշխարհում եւ Հայաստանում էլ մտছվեցին եւ լոկդաունը չէր կարող նպաստել տնտեսության զարգացմանը եւ աշխատատեղերի կրճատում եւ տնտեսական անկում եւ այլն բայց 2021 թվականին դրանք երբ massamp massamp յանվեցին а բա աշխուժությունը իրան զգացնել թվես։ Մյուս խումբ արկելքները, որ արտաքին արկելքեր են դրանք, հիմնականում պայմանավորված են եվրասիական տնտեսական միության անդամակցության հետ եւ ներքին շուկայում ուզում եմ շեշտել, որ հաջողվել է վերացնել 30 արկելքներ, որոնցից 15 պատնեշներ են, որոնք խանգարում են գազամկերպությունների կանոնների կիրառմանը ընդհանուր ԵԱՏՄ-ի։ Իսկ Այս տարի արդեն 2022 թվականին եւս 14 այդպիսի պատմեշներ նախատեսում է անել։ Դա շատ կարեւոր է, որովհետեւ ԵԱՏՄ-ն ստեղծվելուց իվեր մենք շատ ենք խոսում դրական տենդենսների մասին, բայց մոռանում ենք, որ այնուամենայնիվ 5 անդամ երկրներ ունեն իրենց օրենսդրությունները, ունեն տնտեսական քաղաքականության հիմնադրույթները, որոնք 1 օրում չէ, որ պետք է ներդաշնակեցվեն։ Հատկապես ի նկատի ունենանք, որ մեզ համար, Հայաստանի համար եւ հայ գործարարների համար խիստ բարենպաստ միջավայր է ձևավորվում այնինչի համար մենք, ասում եք, փոքր շուկա ունի Հայաստանը, ներդողները քիչ են եւ այլоվ, այստեղ միասնական, ուզում եմ շեշտել, ֆինանսական շուկայի ձևավորումն է, էլեկտրոէներգետիկ շուկայի ձևավորումն է, է գազային, նավթային շուկաներ եւ ամենակարևորը թերեւս Իմ համոզման դա միասնական թվային տարածքի ստեղծումն է։ Եվ Հայաստանը ի թիվս այլ ճյուղերի տնտեսության նաև բացառիկ հնարավորություն ունի զարգացնելու արդեն գիտատար ճյուղերը, որը važուց մեզ համար այսպես բաղձալի ուղղությունը։ Եվ ուզում եմ նաև մեկ անգամ եւս այստեղ հիշեցնել, որ հենց եվրասիական տնտեսական միության մեր գործընկերների համոզմամբ Եվ Սերգեյ Գլազևի եւ Տատյանա Դա Վալովայի, որ 2-3 տարի առաջ այդ համաձայնությունը հայտնել էր, որ Հայաստանը բացառիկ հնարավորություն ունի վերագտնելու իրեն որպես ինդուստրիալ երկիր։ Իսկ սա մեզ համար կարևոր է, այսինքն հանքարդյունաբերություն եւ այլեւել այլ դրանք հասկանալի են այսօր։ Իհարկե մենք պետք է ճկտենք դրա վերամշակմանը, շարունակի հանքարդյունաբերությունը, բայց մեզ համար շատ ավելի էական է այն ներուժը, որ Երիտասարդությունը թերապետում է, մեր կարողանա իրացնել սեփական երկրում եւ արտագախտը դրանով նաեւ կարողանան կանխել։ Եվ պարզ մի քանի թվեր բերեմ, որ արցունաբերությունը այսպես ծթվածին ցտացավ, շնչելու եւ առաջ գնալու անկումից հետո 3.3% նույնը կարելի ասել նու կրկնակի անգամ ավելի մեծ տեմպերով շինարարությունը աճեց նաև ներքին առեվտրաշերժան առրությունը բայց պետք է հաշվի առնենք որ այն ինչ մենք ունեցանք անգամ պետական բյուջեին ֆիքսված թվից ավելիներ ոչ միայն ինչպես պարոն Սաֆարյան ասեց ռեյտինգային գործակալություն մյուս նաե կողմից պետական բյուջեում ուսում եմ հիշեցնել որ 3.2% է։ Մեր կողմից անցյալ տարի կարող եք համապատել թվերը։ Մենք շատ ավելի համարցակ թվեր նշեցինք, ընդ որում դա նվազագույնն ենք նշել։ 5-6% էին կարծում։ Մենք շատ համարցակ եւ հիմա պատասխան ենք տալիս դրա համար, ահա վասի կարող է ստուգել եւ տեսնել թե որքանով են հավաստի։ Տարբերություն շատ շատերի, որոնք ուղղակի հենց այնպես ոթում կարող են թվել հ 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 Ուրախ ենք, որ մեր կանխատեսումները իրականանում են, դա մեր Պարտքն է, մեր երկրի մասնագիտական, փորձագիտական հանրության արժև, այսպես վերելցությունները տալ հիմնավոր կերպով եւ հետեւել զարգացումներին։ Ուզում եմ ասեմ, բառացիորեն բոլոր կառույցները, ինչ կանխատեսումներ արել են, դրանք իտեն մնացել իրականությունից։ Բարեբախտաբար։ Եվ մենք հույս ունենք, մենք այստեղ չենք ասում երկնի ջերանիշ թվեր, ծդջան զդրա հիմքերը կան նախապայմաններ պետք է լինի բայց մենք ասում ենք որ ավելիին մենք կարող ենք հասնել եւ ա, մի շատ կարեւոր հանգամանք այդտիսի տարածաշրջան նախ եւ եվ առաջ եվրասիական տնտեսական միությունում ամենաբարձր տեմպը բոլոր 5 երկրների մեջ այս տարի եւս կանխատեսվում է եւս 4.8% ից ավելի աճ հայաստանի համար որը իրականության դեպքում ավելացնում է եւ ամբրապնդում է մեր դիդկերը բայց եվրասիական տնտեսական միությունը ինքնին, որը մեզ համար այդպիսի հնարավորություններ են ձեռք բերել եւ որպես մոդել հայ-ռուսական հարաբերություններն են, որոնք այս տարի 30 ամյակն է արդեն դա պետք է տարածվի նաեւ մյուս երկրների այդ հարաբերություններում հայ-բելարուսական, հայ-ղազախական, հայ-երգղսական եւ այլ եվրասիական տնտեսական միությունը այսօր այնպիսի տարածաշրջանային միություններ, ինչպիսին Մերկոսուրն է կամ Ասիանը, դրանցից է անգամ առաջացել ունենալով դեռ բազմաթիվ չլուծված խնդիրներ։ Սա չի նշանակում, որ մենք պետք եսպես, են, է այսպես կմկ կհարենք հաջողությունները, ոչ, բայց մենք նաև պետք է հասկանանք, որ աշխատանքի շնորհիվ մենք գալիս ենք ցանկի։ Ինչպես յուկիք ասում, եթե մնալով միայն եվրոպական միության ծոցանի։ Միայն եվրոմեյոսիոնից ենք մենք այսօր հետ մնում որպես տարածաշրջանային միություն և եթե հետևողական լինենք և կարողանանք պրագմատիկ, պրոֆեսիոնալ մակարդակով խնդիրներ դնել եւ լուծել, ես կարծում եմ, որ հերոջի էն օրը, որ, որ Հայաստանը իր կոմպակտ տնտեսությամբ կարող է հաղաղակնել հենց այս տարածաշրջանում առաջատարի դիրքերը։ Ես սրանով համապատվում, շնորհակալություն ուշադրության համար։ Շատ շնորհակալ եմ, պարոն Ասիա։